Ողջույն, աղջիկներ ջան, դատետ ես եմ Սյուզան Վարդանյանը, ես աղջիկներ ջան, ձեր հետ ուզում եմ կիսեմ իմ գնումներով, որ եմ միջալուց հենց նոր ստացա, աղջիկներ ջան, տեսեք, ձերք եմ բերել ես մեր հրաշք տախտակների, որի միջալուց ձերք եմ բերել Ռաս Պրադազայից, Պարավաճաթից, ասեմ, որ բավականին թանկ արժեն ես տախտակները, հիմա Ռաս Պրադազայի շնորհիվ ես իրանց ձերք եմ բերել 3330 դրամով, եթե չեմ սխալվում, ո ձերք եմ բերել մեկի տեղը 2 հատ, մեկը քույրիկի համար եմ պատվիրել, մեկը իմ համար եմ պատվիրել, աղջիկներ ջան, հիմա բացատրեմ իր արտակարգ ինչով է տարբերվում ուրիշ տախտակներից, աղջիկներ ջան. Նախ տեսեք, իրանք պլասմասից են գալիս, շատ պրոչնի պլասմաս են, հատուկ սիլիկոն, ռեզինաթավուր, այսպես ասաց եզրեր ունեն, երկու կողմանյա ես տախտակը, աղջիկներ, թե ես դիրքով կարելի օգտագործել, թե ես դիրքով, ու տեսեք ինչով է տարբերվում ուրիշ տախտակներից, այստեղ նախ ունի հատուկ հավեսին սենց բուգարոկներ, կոշտուկներ, որը թույլ չի տա սնունդը սահի տախտակի վրայից, առաջին պլյուսը, երկրորդ պլյուսը աղջիկներ, տեսեք, խորը այսպես ասաց վիոմ կստյունի, եթե օրինակ դուք հեղուկ, ոչ թե հեղուկ, այլ ջրիկ պամիդոր կամ թույլ միրգ ինչ-որ բան եք կտրատում, որ հնարավոր է հեղուկ ծորա, երեխեք էդ հեղուկը չի ծորում տախտակից դուրս, ծորումա ուղիղ ես ներսն ալծվում, ընտիր տախտակ աղջիկներ ջան, ու ինքը երկարաժամկետ, երկար, բավականին շատ երկար, ձեզ կծառայի, հոյակա պրոդուկտը ու արժե, չափսոսեք են գինը, որ պիտի տաք ես ապրանքի համար, եթե որոշեք ձեռք բերել, այսի այսպես, ուրեմն տեսեք, դե մեր անիոնային չիպով ամենօրյա պակետների մասին անդադ կարելի է զրուցել, աղջիկներ ջան, հատուկ ուպակովկայի շնորիվ, նախ հարմարավետ է լինում պահպանելը այս միջատիրների, էլ չասեմ, որ անիոնային չիպի շնորիվ թույլ չի տալիս հազար տեսակի սնկայն հիվանդություններ մարդում, մոտ կանանց շրջանում առաջանան, ընտիր պրոդուկտը առանց չեմ կարողանում, իմ անբաժան մասնիկն է կազմում, մեր կրեմը, որը SPF 15 հատկություն ունի մեջը, սպիտակացնում մաշկը, արևից պաշտպանում աղջիկներ ջան, մեկ երկու անգամ կիրառելուց անգամ դու կզգաք տարբերությունը, իմ արտիկուլն ասեմ 1163 ընտիր միջոցը աղջիկներ ջան, դե մեր լվացքի խտանյութ փոշին, որը 3 կիլոգրամի հավասարազորա, 24-ից 26 լվացք ձեզ կհերիքացնի, փոքրիկ գթալի միջոցով շատ անուշ բույր ունի, դե ավանց իրայլ չեմ կարողանում, մեր դոբրոգենի մասին 2 բառ ասեմ, մայրիկը սա օգտագործում, դոբրոգեն ակտիվ, աղջիկներ մեծը հասակ տարիքի, եթե հարազատ բարեկամներ ունեք, կամ ինչ ոչ միայն մեծը հասակների, նաև կարելի է, որ երիտասարդներն էլ օգտագործեն, ուղղակի ովքեր հոտերի հետ կապված խնդիրներ ունեն, այս ոսկորների արանքում, այս ջիլեր չեն, չգիտեմ ինչպես է կոչվում, այս փափուկ հյուսվածքները տարիների ընթացքում մեծերի մոտ նամանովան շուտ ամաշվում ու դիսկերը նստում է իրար վրա, շարժումը թե ոտքերի թե ձեռքերի նեղությունը պատճառում մարդկանց, էսի այդպես էլ հենց կոչվում է ռադիս դվիժենյը, բայց զգուշացնեմ աղջիկներ ջան, որ մի տուփը գոնե պիտի խմեն մարդիկ, որ տարբերություն զգան, բայց մի տուփով պիտի չի եզրափակվեն, մայրիկս մի հատ խմելա, սա երկրորդն է, էսի էսպես, դոբրոգենի մասին 2 բարել էստեղ, վիպի շնորի, քանի որ ես վիպ կանսուլտանտ եմ մեր ֆիրմայում, վիպ կանսուլտանտի շնորի ես ձերք եմ բերել ես մեր նորությունը, որը լինելու հաջորդ կատալոգում, ասեմ, որ ընտիր բանա, աղջիկներ ջան, ցանկացած որակի, ցանկացած տիպի հագուստ հարթուկելու ժամանակ, եթե սա փռում եք հագուստի վրա նոր եք հարթուկում, չի թույլ տա հարթուկի հետքեր Երևան անգամ, ընտիր միջոցը, որը լինելու հաջորդ կատալոգում, սա նորություն բաժնից եմ ձեռք բերել, եւ այս վերջի բացահայտումը, աղջիկներ ջան, այս մեր եղունգների համար նախատեսած բացահայտումնա, ուրեմն սա նախատեսվածը ոչ միայն այս եզրերը փապկացնելու համար աղջիկներ, նաև հել եմ ասում վերջերքի բացահայտումա, այս արմունքներին շատ-շատ տերի մոտ 4 հատվածա, կոշտուկի նման այսպես ասած մկացած, աղջիկներ մի քանի անգամ կիրառեք, փորձեք սակսել ու կտեսնեք նորացնի մաշկի նման փապկանում այս հատվածները, սա էլ ստեղից, էլ չասեմ, որ գնումներից դիմաց ձեռք եմ բերել կուպոններ, 50% զեղչի կուպոններ, աղջիկներ ջան, անպայման օգտվեք, ձեռք բերեք Ռաս Պրադազայից ձեր բաժին ամենամենալավ պրոդուկտը,
քանի դեռ ռասպրադաժան գործում է։ Եվ ինչու ոչ դրա դիմաց ձեր բերեք կուպոններ, որը 11-րդ կատալոգում դուք օգտագործելու եք շատ ընտիր մեծ տեսականու վրա, զեղչված մի կուպոնը մի ապրանքի հետ փոխարինելու եք։ Նու հիմա էսի բալիկս կխաղայս ինձ հետ, քանել պետք չի, կարևորը որ այս կուպոնները երևում են իմ անձնական էջում, Ֆաբերլիկյան։ Բոլորիդ մաղթում եմ հաճելի գնումներ, աղջիկներ ջան, լավ մնացեք։